Մարիա Զախարովան այցելել է Հայաստան կամ իր բնորոշմամբ դրախտ Երևանում հոգիս դրախտում է հայտնվել։ Այս գրությամբ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը հուլիսի 6-ին Facebook-յան իր էջում բացօթյա ռեստորանից լուսանկարներ էր հրապարակել։ Զախարովան ներկա է եղել նաև Երևանում ռեժիսոր Գենադի Մելքոնյանի հիշատակին նվիրված երեկոյին, ապա այցելել Սևանա լիճ և Հաղարծին վանական համալիրը։ Զախարովայի հրապարակած լուսանկարների մեկնաբանություններում ակտիվ են Facebook-ի հայ օգտատերերը։ Հիմնականում լավ ժամանց են մաղթում և խորհուրդ տալիս ինչ ամ տեսել, որ տեսարժան վայրերն այցելել։ Ուղիղ մեկ ամիս առաջ հայ օգտատերերը կրկին ակտիվ էին Զախարովայի Facebook-յան միգրարման մեկնաբանություններում, բայց այդ ժամանակ արձագանքները բացասական էին՝ լի վիրավորանքներով։ Զախարովան առանց մեկնաբանության մեջ բերել էր Պետերբուրգյան տնտեսական ֆորումի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետևյալ արտահայտությունը. Когда ситуация такова, что все недовольны, нужно делать так, чтобы все были довольны. Երբ բոլորը դժգոհ են, պետք է անել այնպես, որ բոլորը գոհ լինեն։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցչի այս գրառումից հետո սոցցանցում բուռն քննարկումներ էին սկսվել։ Օգտատերերը նրան մեղադրել էին Հայաստանի վարչապետին հեգնելու, ծաղրելու համար։ Շամերան Զախարովան թարմացրել էր գրառումը, ներկայացրել Փաշինյանի ելույթի ամբողջական հատվածը։ Когда ситуация такова, что все недовольны. Երբ բոլորը դժգոհ են, պետք է այնպես անել, որ բոլորը գոհ լինեն։ Դրա համար կա ընդամենը մեկ ճանապարհ։ Դա փողզիչումն է։ Փողզիչման հասնելու համար փոխադարձ հարգանք է հարկավոր, ինչպես ասաց Վլադիմիր Վլադիմիրովիչը, հասկանալ և հարգել միմյանց շահերը։ Մեջբերումը եզրափակելուց հետո Զախարովան ավելացրել էր. Բովանդակալից դրական և զիլ, ինչ շատ դուր եկավ, իսկ սադրիչներին մի լսեք։ Թեև դրանից հետո կրքերն առցանց տիրույթում ավելի էին թեժացել։ Երևանցի անունով մի օգտատեր էլ հումորային գրառում էր կատարել, Զախարովային հրավիրելով Հայաստան, խոստանալով ցույց տալ Սևանը, Գառնին ու Գեղարդը։ Իր կնոջն էլ հորդորել էր չխանդել։ Այդ թողոբոհի մեջ Զախարովան նկատել էր գրառումն ու մեկնաբանել. Կգա, բայց ամուսնու հետ, որպեսզի նա էլ չխանդի։ Եկավ, բայց վերջին գրառումներից պարզ չէ, արդյոք ամուսնու հետ, թե ոչ։ Իսկ Հայաստանի վարչապետը Facebook-ում հրապարակելով իր այդքան քննարկված ելույթի տեսանյութը մեջբերել էր նույն արտահայտությունը. Եթե բոլորը դժգոհ են, հարկավոր է այնպես անել, որ բոլորը գոհ լինեն։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։